Անցած գիշեր ադրբեջանական ստորաբաժանումները տարբեր դրամաչափի հրաձգային զենքերից ու գնդացիրներից կրակել են Տավուշի մարզի ուղությամբ։ Հակառակորդի գործողությունները դադարել են միայն Հայաստանի զինված ուժերի պատասխան կրակից հետո։ Հայկական կողմից կորուստներ չկան, Facebook-յան օգտատերերից մեկը կադրեր է հրապարակել կոթի ուղությամբ արձակված կրակից։ Հայաստանի երկրորդ նախագահի գործով վերակնիչ դատարանի նիստը սկսվել է նախորդ նիստում դատավոր Լուսինե Աբգարյանին պաշտպանների ներկայացրած ինքնաբացարկի միջնորդության մերժմամբ։ Ավելի վաղ դատավոր Մխիթար Պապոյանը բավարարել էր դատախազի միջնորդությունը և ինքնաբացարկ էր հայտնել։ Ռոբերտ Քոչարյանի փաստաբանները բողոքարկում են առաջին Ատյանի դատարանի որոշումը նախկին նախագահին գրավիդիմաց ազատ արձակելը մերժելու մասին։ Դատավարության ընթացքում ելույթի իրավունքից հրաժարված Ռոբերտ Քոչարյանը միտքը փոխել է, երբ նրա հասցեին տուժող կողմից հնչել է. «Սպառնալիք է ներկայացնում պետականությանը արտահայտությունը. Մոլորակի վրա հայկական երկու պետություն կա, երկուսն էլ ղեկավարել եմ», հիշեցրել է նա, փաստելով, որ ղեկավարել է Արցախի հանրապետությունը պատերազմի ողջ ընթացքում։ Եղել է անկախության հռչակագրի հեղինակը. «Հայաստանում 10 տարի նախագահ եմ եղել, մինչ այդ Հայաստանը միջազգային վարկանիշում աղքատ երկրների շարքում էր», հիշեցրել է Քոչարյանը, որի խոսքը տուժողները ընդհատել են։ Եվ այդ նախագահության ժամանակ երկիրը դարել է միջին եկամուտներ ունեցող երկիր, որտեղ մինչև այսօր մնացել է, չի փոխվում։ Հիմա եթե այս արդյունքները ունեցող մարդ համարվում է վտանգ պետականության համար, դա ինչ է ասում։ Ուրեմն մենք մանկությունների երկիր ենք։ Ուղղակի այսքան ես ցանկացա ավելացնել։ Դատավորը կարգադրել է դուրս բերել դահլիճից բոլոր նրանց, ովքեր խանգարում են դատավարությանը։ Դատավորը գնացել է խորհրդակցական սենյակ։ Քոչարյանի նկատմամբ կալանք կիրառելու բողոքի վերաբերյալ որոշումը դատարանը կհրապարակի 2 օրից։ Ռոբերտ Քոչարյանի ազատության նորաստեղց հանձնախմբի համակարգող Աղվան Վարդանյանը լրագրողներին հիշեցրել է, որ ժամանակին տարբեր բնագավառների մոտ 100 գործիչ հայտարարությամբ իշխանությանը կոչեր արել ընդունել սեփական նախապաշարումների անճշտությունը մարտի 1-ի գործի առնչությամբ, վերջ տալ դատական համակարգի ճնշումներին և հույս էր հայտնել, որ Քոչարյանի ազատ արձակումը հասարակական համերաշխության ազդակ կդառնա։ 2 ամսում այդ հայտարարության տակ մոտ 60,000 քաղաքացու ստորագրություն կա, սակայն իշխանության դիրքորոշման մեջ փոփոխություն չկա, ասել է Վարդանյանը։ Ակնհայտ է, ներկայացված մեղադրանքը որևէ կապ չունի 10 զոհերի մահվան հանգամանքների բացահայտման հետ։ Հայկական երկու պետությունների կայացման գործում էական ներդրում ունեցող Ռոբերտ Քոչարյանին անազատության մեջ պահելը անպատիվ գործ է, չի բխում մեր պետության շահերից ընդհակառակը, վնասում է պետության վարկը, խարխլում է դատական համակարգը, ի վերջո իշխանության այս ծևերումը չի բերում հանրային համերաշխության, թույլ չի տալիս կենտրոնանալ իրական օրակարգերի ու խնդիրների վրա։ Մենք այսօր ունենք գործող նախագահ, որի օրոք երկրորդ նախագահ Նապորինի կալանքի տակ է, երրորդ նախագահին անհետ մեղադրանք է առաջադրված, բայց այդ նախագահը որևէ կարծիք, տեսակետ, խոսք այս թեմայով չունի, ասել է Աղվան Վարդանյանը և ավելացրել. «Մենք ունենք հոգևոր առաջնորդներ, հեղինակավոր մարդիկ, որոնք բարոյական հոգևոր հարթություններում անելիք ունեն. Արցախի նախկին ու գործող նախագահները միջնորդությամբ հանդես եկան և նրանց հետ ոչ մի վատ բան չեղավ, և գործող նախագահը ևս այս առումով մտածելու բան ունի»։ Դուք հետևում եք, տեսնում եք նաև Քոչարյանի հրապարակային ելույթները, հարցազրույցները, և աչք ունեցողը, ականջ ունեցողը կտեսնի, որ իր գնահատականները և ներքաղաքական և արտաքին քաղաքական և մեր երկրի իրական պրոբլեմներին առնչվող, դրանք բացառիկ լայն հայացքով, ամբողջական հայացքով քաղաքական գործի, փորձառու քաղաքական գործի տեսակետներ են, կարծիքներ են, որոնք բնական է, որ դանդաղ, բայց տարածվում են հասարակության մեջ։ Այլ գործունեության ուղղակի անմիջական ամենօրյա շփման հնարավորությունից փաստորեն ապօրինաբար երկրորդ նախագահը զրկված է, բայց որ ինքը քաղաքականության մեջ է և ինքը այսօր քաղաքականության օրակարգ ծելադրող ամենառանցքային գործիչներից մեկն է, ակնհայտ։
Արցախյան հակամարտության կարգավորման հարցում կա 2007 թվականին ընդունված մեկ կետ, որը բոլոր իշխանությունների համար պետք է դառնա ելակետային։ Լրագրողներին ասել է Մեկ Հայաստան կուսակցության նախագահ Արթուր Ղազինյանը. Հայաստանի եւ Արցախի հանրապետությունների դիրքորոշումները երբևէ 100%-ով չեն համընկել եւ չեն կարող համընկնել։ Նույնիսկ Քոչարյանի եւ Սարգսյանի իշխանության ժամանակ եղել են լրջագույն տարաձայնություններ, հետեւաբար 100%-անոց համաձայնության մասին խոսելն ուղղակի անհեթեթ է, նշել է նա։ Այսօրվա կառավարությունը չունի հնարավորություն ոչ տեսական, ոչ գործնական լուծելու առկա խնդիրները։ Եվ այսօր մեզ մոտ Հայաստանում, նորից եմ ուզում գնահատել, երկրում գոյություն ունի օպերատիվ կառավարման ճգնաժամ։ Հայաստանի Հանրապետությունը չի կառավարվում։ Գնահատականները միգուցե սուր են, բայց դա օբյեկտիվ են և արտացոլում են այն պատկերը, որը ներկայացրեց Նիկոլ Փաշինյանը իր հայտնի պորտկումի ժամանակ։ Նաև նշելով, որ կառավարությունից ստանում են փաստաթղթեր, որոնք չեն հասկանում, թե որերորդ դասարանի աշակերտն է գրել։ Իմիջիայլոց ուզում եմ տեղեկացնել մեր քաղաքացիներին, որ կառավարություն գրությունները գնում են բացառապես նախարարի կամ առաջին տեղակալի կամ պաշտոնակատարի կողմից։ Հիմա կարծում եմ Փաշինյանը պետք է պարզաբանի, թե կոնկրետ որ նախարարինի նկատի ուներ եւ ում էր կարծում, չգիտեմ, որերորդ դասարանի աշակերտ։ Ադրբեջանի կողմից Արցախի տարածքային ամբողջականության եւ անվտանգության դեմ ցանկացած քայլ ըստ Ղազինյանի անմիջապես կհանգեցնի այդ օրենքի ընդունման գործընթացի ակտիվացման։ Հայաստանի նոր իշխանությունները 1.5 տարում դեռևս չեն կարողացել հասկանալ, ընկալել կառավարման կարևորագույն գործառույթների տրամաբանությունը, հայտարարել է Արթուր Ղազինյանը։ Ըստ նրա, կառավարման գործընթացն իրականացվում է 3 բաղադրիչով՝ կազմակերպում, ղեկավարում, համակարգում։ Այսօր իշխանության բարձրագույն օղակներում գտնվող մարդիկ չունեն այս բաղադրիչների գոնե նվազագույն փորձառություն եւ գիտելիքներ։ Հետևաբար ձախողումները, տապալումները ու սխալներն անխուսափելի են, ասել է նա ու ընդգծել, որ երկրում օպերատիվ կառավարում չի իրականացվում։ Եթե պետության ղեկավարը չի կարողանում ստանալ իր համար անհրաժեշտ տեղեկատվությունը, ապա ինչ է փոխանցում մեր քաղաքացիներին, խոսելով անդադար, շատ եւ երկար, հարցրել է նա։ Մշակել ենք Մեկ Հայաստան կուսակցությունը քաղաքորդի նիստում, մշակել է, որոշումը կայացրել, մշակել Արցախի Հանրապետությունը ճանաչելու մասին Հայաստանի օրենքի նախագիծ եւ այն տնել ժառանգության մեջ։ Դա մեր պատասխանն է Ադրբեջանի կողմից Բրատիսլավայում կայացած հանդիպումից առաջ հրապարակված հուշագրի, ապա նաեւ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարի կողմից տված հարցազրույցում տեղ գտած մտքերին։ Խոսքը գնում է Արցախը ճանաչելու գործընթաց սկսելու մասին։ Եթե անցնող տարվա ընթացքում փոփոխությունները քրեական գործերի անվերջանալի դրցակներն են, ապօրինի փնթի եւ ուղղորդված, ապա այդ ուղությամբ ունենք մեծ առաջընթաց։ NewsAM-ի հետ զրույցում ասել է ազգային ժողովի նախկին փոխնախագահ Արփինե Հովանիսյանը, ամփոփելով անցնող տարվա արդյունքները։ Նա դժվարացել է որևէ ձեռքբերում առանձնացնել։ Եվս մի ձեռքբերում կա։ Անվերջանալի քննարկումները խորհրդարանի նիստերի դահլիճում ոչինչ չարժեցող եւ հասարակության համար որևէ նշանակություն չունեցող հարցերի շուրջ, երբ պատգամավորները սովորում են ինչպես պետք է համապատասխան կոճակը սեղմել, երբեմն չեն հաջողում, երբեմն հաջողում են, հետո իրար դաս են տալիս, հետո ինչ որ, ասես ասենք, հիշողության թարմացման դասընթացներ են կազմակերպում եւ այլն։ Գլոբալ առումով սա այն ամենն է, ինչ որպես նշանակալի ձեռքբերում կարելի է վերագրել այս իշխանությանը։ Արփինե Հովանիսյանը ցանկանում է հասկանալ պետական համակարգից դժգոհ վարչապետն արդյոք հասկանում է, որ ինքը պետք է ռազմավարություն ունենա, առնվազն խնդիր ձևակերպի եւ ասի, որ դրա լուծումն է ակնկալում իր նախարարներից։ Անկեղծորեն ես Փաշինյանի որևէ հայտարարությունից այլևս չեմ զարմանում։ Հիսուս Քրիստոսից մինչև տեղական Հռոմի Պապ մենք տեսել ենք նման բնույթի հայտարարություններ, հետևաբար զարմանալ պետք չէ, բայց ցավում եմ անկեղծորեն, ինչու, որտեվ լավ վատ, ուզենք թե չուզենք, ժամանակավոր կարճաժամկետ թե միջնաժամկետ, նա զբաղեցնում է երկրի վարչապետի պաշտոնը, իսկ դա նշանակում է, որ նա պետք է նվազագույն պատկերացում ունենա երկրում խնդիրների լուծման ուղիների վերաբերյալ։ Ինչպես է պատահում, զարմանում է Հովանիսյանը, որ Նիկոլ Փաշինյանն ակնկալում է, որ իրեն սիրող զանգվածների գլխում հաղթահարվի աղքատությունը, իսկ իր մերձավոր շրջապատի գրպանում դա տեղի ունենա։ Առհասարակ լեզվամտածողությունը, բառամթերքը, բառապաշարը մարդու դաստիարակության, հոգևոր մշակույթի, գիտելիքի, ունակությունների արժեհամակարգի հայլային արտապատկերն է։ Լեզվամտածողության միջոցով է պարզ երևում, ինչպես ես դու իրականում վերաբերվում մարդկանց։
Եվ այդ պայմաններում հավելյալ արդյունք չստեղծողներ, գիտնականներին սուրճ խմողներ, ուրեմն իր պատգամավորներից մեկը, Շարիկ գլորողներ այդ մարդկանց, էլ ինչ որը ասեմ, Անգրագետ Պողոսներ եւ այլն, սա էլ չեմ խոսում վնգստալու, պատերին ծեփելու, ասֆալտին փռելու, չգիտեմ էլի լափաման եւ այլն, այդ ամբողջի մասին։ Ես ուզում եմ հասկանալ այս լեզվամտածողությամբ, հա, այս բառապաշարով մարդկանցից իրականում դրական բան եք ակնկալում։ Համակարգային եւ ինստիտուցիոնալ մտածողության բացակայությունը Հովանիսյանի խոսքով խանգարում է պարոն Փաշինյանին հասկանալ, ինչ է կատարվում երկրում, ինչն ակնհայտ է արտաքին քաղաքական օրակարգից մինչև ներքաղաքական խնդիրներ։ Ըստ արդարադատության նախկին նախարարի, չի կարելի փողոցում հարցախույզի օգնությամբ որոշել դատարանների վստահության մակարդակը։ Անհաղորդ տիկին, որը առհասարակ չի լսում իրեն ինչ են ասում, ինչ են փաստարկում դատական նիստերի դահլիճում, տիկինը գիտի, որ ինքը սցենարիստ է, սցենարիստի գրած սցենարի դերակատարում իրականացնող է։ Եվ նա գալիս է այդ, այսպես ասած, առաքելությամբ։ Ազգային ժողովի ԲՀԿ խմբակցությունը ներկայացնող Նաիրա Զոհրաբյանը գրեթե վստահ է, որ Դավիթ Խաժակյանը կշարունակի պաշտոնավարել որպես Երևանի ավականու անդամ։ Լուսավոր Հայաստանը իդեմս Էդմոն Մարուկյանի Զոհրաբյանի խոսքով փորձեց տարանջատել լույս խմբակցության մյուս երկու անդամներից, որոնք այլ կուսակցություն են ներկայացնում եւ նրանց քաղաքականությունը չի համընկնում Լուսավոր Հայաստանի դիրքորոշումներին։ Նախորդ օրվա ասուլիսը Մարուկյանի եւ Մանե Թանդիլյանի եւ հայտարարությունները ընդամենը նպատակ ունեին հստակ տարանջատվել այդ խմբակցության երկու այլ կուսակցության անդամներից, որոնց քաղաքականությունը, ինչպես հայտարարեց Էդմոն Մարուկյանը, ըստ իրենց համակիրների ուղակի, եթե ոչ վարկաբեկում, ապա առնվազն չի սպասարկում այն քաղաքական օրակարգը, որ ունի Լուսավոր Հայաստանը։ Ձերբակալվել է հանրապետական ծննդատան տնօրեն Ռազմիկ Աբրահամյանը։ Երկրում հայտնի մանկաբարձը ձերբակալվել է ծնողներից երեխային ապօրինի բաժանելու կասկածանքով քնչական կոմիտեում քննվող գործով։ Ավելի ուշ հայտնի է դարձել, որ ձերբակալվել են նաև նույն ծննդատան փոխտնօրեն Արշակ Ջերջերյանը եւ Երևանի մանկան տան տնօրեն Լիանա Կարապետյանը։ Նախաքննությունը շարունակվում է։ Շիրակի մարզային քնչական վարչությունում ավարտվել է մանկահասակ երեխայի սպանության դեպքի արդիվ հարուցված քրեական գործի նախաքնությունը։ Մեղադրանքի առաջադրվել երեխայի մորը։ Պարզվել է, որ 2019 թվականի օգոստոսի 30-ին Գյումրիի 20-ամյա բնակչուհին կպչուն ժապավենով կապել է իր 1-ամյա դստեր ձեռքերն ու ոտքերը, բերանին փաթաթել կիսաշրջազգեստ եւ նրան թողել աղբարկղում։ Երեխան մահացել է շնչահեղձությունից։ Բրիտանական Լեստեր քաղաքի երկամյա բնակչուհի Բենջամին Բաթոնի համախտանիշ ունեցող Իսլոքիլ Պատրիկ Սկրիթոնը վերածվում է ծեր կնոջ։ Բժիշկների հսկողության տակ գտնվող աղջնակի օրգանիզմի բջիջները սովորականից ավելի արագ են ծերանում։ Ծնողները նրան կատակով տատիկ են անվանում։ Լեոնարդո Դի Կապրիոն ռեփեր PDD-ի 50-ամյակի տոնին երկար ժամանակ իրեն զսպելուց հետո նետվել է պարահրապարակ։ Ընդ որում սկզբում նա ձգտել է աննկատ պարել, նույնիսկ փորձել է դեմքը թաքցնել գլխարկով, որը հաճախ է կրում հանրության շրջանում։ Բացի այդ, փորձել է ռեփ կարդալ, ավելի ճիշտ նմանակել է ռեփ կատարողին։ Ամերիկյան դոլարի փոխարժեքը նախորդ օրվա համեմատ աճել է կազմելով 477 դրամ, եվրոյի փոխարժեքը կազմել է 531 դրամ, բրիտանական ֆունտը 626 դրամ է, իսկ ռուսական ռուբլու փոխարժեքը կազմել է 7 դրամ 63 լումա։ Հայաստանում դեկտեմբերի 19-ին սպասվում է առանց տեղումների եղանակ, օդի ջերմաստիճանը կշարունակի բարձրանալ, Երևանում նույնպես տեղումներ չեն լինի, առաջիկա գիշերը մայրաքաղաքում սպասվում է 0-2, վաղցերեկը 12-14 աստիճան տաքություն։